მოგესალმებით, ეს გადაცემა კვირის აქცენტია. მე კი ჟურნალისტი რიმა სარუხანიანი ვარ. დღევანდელი გადაცემა ახალქალაქის მუნიციპალიტეტის მერობის კანდიდატებს ეთმობათ. დღევანდელ გადაცემას ენობრივი ბარიერის გამო სომხურად წავიყვან. აქვე გიაწყვეთ, რომ ჩვენ გადაცემაში მონაწილეობა შევთავაზეთ ნინონ წვრინის მუნიციპალიტეტის კანდიდატებს, თუმცა სამივე მათგანმა ჩვენ უარი გვითხრა. Բարևձեզ, եթե ում հաղորդում հարավային դարպասի հաղորդում շապատվա ակսենտն է, ես լրագրող Ռիմա Սարուխանյանն եմ, այս անգամ եթերը տրամադրում ենք ախալքալակի քաղաքապետի թեկնածուներին, ախալքալակում կա քաղաքապետի 3 թեկնածու, որոնցից միայն 2-ն են մասնակցում մեր հաղորդմանը, այսօրվա մեր հաղորդմանը հյուրը Միացյալ ազգային շարժման թեկնածու Մելիք Ռայսյանը և Եվրոպական Վրաստանի թեկնածու Արսեն Կարապետյանը, վրացական երազանքի թեկնածու Մելքոն Մակարյանը չի կարող ունես միանալ տեխնիկական խնդրի պատճառով։ Եվս մեկ անգամ ողջունում եմ ձեզ, շնորհակալություն հաղորդմանը մասնակցելու համար։ Յուրաքանչյուր հարցին պատասխանելու համար կտրամադրվի 3 րոպե, սկսեմ առաջին հարցը տալ։ Պարոն Արսեն, ինչու որոշեցիք առաջադրվել ախալքալաքի քաղաքապետարանում։ Դեք ինչի՞ բերեք հարցին ու ուշ ձեր պատասխանդակ մի կաշի ես ընտրությանը, որպես քաղաքապետի կամ գյուղապետի կամ գերի սպեցալիստի ընտրություն, հա, ես, գիտեք ինչ կա, ընդունված ես ընտրությունը հանրաքվե է, ու որ դաշտում կպայքարեմ, գլխավոր, գիտեք ինչ կա, հարց է միատմ է, պիտի էշտա ես վնասատար երազանքը, ու վեր դաշտում կես պայքարեմ, ադիկ այդքան կարևոր չէ այսօր, կա այսօր պայքարի դաշտ քաղաքապետի ընտրություն, պիտի պայքարեն քաղաքապետի ընտրության դաշտում, գալի պարլամենտի ընտրություն, պիտի պայքարեն պարլամենտը, գալի ակցիաներ դիպրես, պիտի պայքարեն ակցիաները, դա իստեղ պայքարն է գլխավոր բառը, ոչ թե քաղաքապետը կամ գյուղապետը, ու գիտեք ինչ կա, մեկ ենք ուզեմ ասել, ես չեմ հասկնա 21-րդ տարի, ինչ է կայնա տեխնիկական պատճառով չմասնակցեմ մեր հակառակորդ իմ հակառակորդտես հրացական երազանքից, ինձ ինքը դավա թե ձեր պլատֆորման պիտի օգտագործի, որ ժողովրդի մինիմում կոնե իր Android-ին շատ քիչ քանակ ընդրողին պատասխանատար թե ինչ մեղադրանք է իր հանդեպ ու ինչի ինքը չի արձագանքում է ամեն ինչու ինչ որ կատարվում է այսօր իր անձիպ շուտ նույնը նինոց ինդայի տեխնազուի վրացական երազանքի անձի շուտ հա ինչ կվերաբերվի ձեր հարցին էլ իքսեմ շատ արդ ու կոնկրետ պատասխան այս ընդրությունը պայքարի ու հանրաքվե է ու մենք դուքոյ յուրաքանչյուր մի քաղաքացի պիտի պայքարի իրան դաշտում պետք է այսօր պայքարել քաղաքապետի ընդրության դաշտում ես պատրաստ եմ պայքարել քաղաքապետի համար պետք է պայքարել գյուղապետի համար ես պիտի պայքարեմ գյուղապետի հետ որ մենք սաղս իրար ենք միասին պիտի ջամփ ունենանք վերացական երազանքը սո հարցը Շնորհակալություն պարոն Մելիք դուք ինչու որոշեցիք առաջադրվել քաղաքապետի պաշտոնում ախալքալակին Որոգնեմ մեր գործընկերն ասես որ ես ռեֆերենդում եմ ես համար Ես կարևորը ճիշտ ասած մասնակցում եմ մի բանի համար, որ օգտագործեմ ես յուրաքանչյուր հարթակը, այսինքն օրինակ այսօր ձերը, որ մեր ժողովրդին գոնե այն մինիմում գիտելիքները կամ սպասելիքները, որ ունեն, ընտրության միջոցով կարան իրագործեն։ Եթե այս հարթակները չլինի, ինձ համար օրինակ զարմանալի չի, որ այս երազանքի թեկնածուն չէ։ Ինչի կա կամ իմաստը որն է։ Այսինքն կարևորն որ ինքը չի որոշի, քանի չկա։ Իրան համար որոշել նոր ինքը պիտի չկա։ Դրանից դեռ կարող է լիքը հանրամար հարցեր են։ Օրինակ ես հասարակ բան ասեմ, տեղական ինքնակառավարման մարմինը ընդրություն է, չէ՞։ Ճիշտ է։ Եթե տեղական ինքնակառավարման մարմինը ընդրություն է, ուրեմն ժողովուրդը պիտի իրան համար ընդդեմ ղեկավարություն մեկ էլ սակրեգուլի։ Բայց դուք գիտեք որ մեր մոտ այդ ամեն ինչը ցուցակով ես չգիտեմ իրանց մոդիկներով ես չեմ ուզում ասել հենա ավելի խիստ երևի մյուս հարցերի մեջ ասել այս մարդիկ կապիկություն են դարձել մեր գործընկերն ասես որ ես իշխանությունը պիտի գնա քանի որ ոչ մի տվյալ չկա ոչ էլ պայման չկա որ մնա ինչի մնա քանի որ գնալով ոչ թե կենքանի դժվարանում կամ ժողովրդի իրավունքները նվազում, ոչ Վրաստանը այն երկիրը չէ, որ ասենք Տաջիկստանի պես 3 րոպ, 4 րոպ կամ բավական մնա։ Դե դա դեմոկրատիայի առաջի հատկությունն է, որ իշխանությունը պետք է շուտ-շուտ փոխվի։ Այ լավ է եղել, թե վատ է եղել, ընթացքը ցույց կտա։ Այդ ժամանակին 12
10 տարի առաջ ենթադրենք Սահակաշվիլի կուսակցությունը շատ ուժեղ նավաճումներ ունի, առաջ ձեռքբերումներ կամ սխալներ, այ անցել է 10 տարի, արդեն իրան գնահատում են կամ չեն գնահատում, էլի այսինքն պետք է հասնենք այն բանին, որ ժողովուրդ իրոք օբյեկտիվ հասկանա դեսանդրություններից իր 4 տարվա կյանքը առաջընթացքը ուղիղ է կախված իր ընտրությունից, իսկ ես ինչ կմասնակցեմ ձեզ ասեմ, ես ճիշտ ասած 30 տարի քաղաքականության մեջ եմ ու երբեք չի եղել որ այն բանը որ ես իշխանության կողմը լինեմ, ես անգամ եթե ժամանակ ունեք ասեմ Շևարդնաձեի դեմ եմ հելը, Սահակաշվիլու դեմ եմ հելը, Իվանիշվիլու դեմ եմ հելը, ինչպես Վիադին էլ առաջ, հիմա էլ եթե իշխանությունը փոխվի մեր ժողովրդի նպատակներին, այսինքն ջավահարության ընդհանրապես մեր բնակչության մեր տեսակի հարցերը չբարձրացանելու լուսման չեն, իհարկե ես գալիք իշխանությանը դեմ եմ եղել։ Հասկանալի է։ Պարոն Արսեն, հանցնենք հաջորդ հարցին, ի՞նչ պետք է արվի, որպեսզի ինքնակառավարումն ավելի արդյունավետ և հաշվետու լինի բնակչության առջև, և ի՞նչ եք մտածում, ի՞նչը կբարձրացնի բնակչության ներգրավվածությունը։ Հետաքրքիր հարց է, գիտեք ինչ, առաջին օր ինքնակառավարման ղեկավար անձերը իրանք պիտի լինեն ազատ։ Ազատ ինչ կնշանակի, նշանակի որ ինքը անձ է ընտրված, կապ չունի հետ քաղաքապետարանի, թե Սակրեբուլոյի անդամները, պիտի պատասխանատու լինեն ժողովրդի հանդեպ, ոչ թե ուժային կառույցի, ղեկավարի, մի անձի, մի օլիգարխի կամ մի կլանի լիդերի կամ կլանի բոսի հանդեպ։ Հասկանում եք ինչ եմ ասում։ Ոույս երբ որ ընտրվող իշխանությունը գալի պատասխանատու ժողովրդի հանդեպ, ինքը գիտակոր իր իշխանության թերով ուժն էլ ժողովուրդն է, ու իրան ճամփուտ հնորն էլ ժողովուրդն է, հավատացեք ամեն ինչ կերտա իրան հնոր, իստեղ պետք չէ նոր բան հնարել կամ Ամերիկա բան, այլ սովորական պրիմիտիվ օրենքն է, թե իշխանությունը պատասխանատու է ժողովրդի հանդեպ, այդ իշխանությունը ձեռքտիվ աշխատի նորմալ, պարզ ու արդար, բայց թե իշխանությանը կամ իշխանական անձը կամ, ես համաձայն եմ իմ կոլեգայի հետ, օպոզիցիայի կոլեգայի պարոն Ռայսանի հետ, որ մարդուց սպիսով ուտան ու նաեւ ընդրություն չեղած, արդեն իրար շնորհավորում են, գիտես դու քաղաքապետ ես, դու տեղակալ ես, դու չգիտեմ ինչ ես, հենց այդ ֆակտորն որ մենք անենք խաղ իմիջից, ամեն ինչ դարձնի իրան տեղը, ամեն ինչ որ դան իրան անում է, ոչ թե անձը պատասխանատու է, իշխանությունը պատասխանատու է ժողովրդի հանդեպ, ընդրվել է կամ չի ընդրվել ժողովրդով, ու գիտե որ իրան ընդրվելու կամ չընդրվելու ուժը ժողովրդի մեջ է, այդ իշխանությունը մաքսիմում կորեկտ ու ճիշտ կաշխատի, իստեղ նոր բան պետք չէ, ու պլյուս ամենագլխավորը, իշխանության որ դուքա անձը կամ թիմը, ինքը պիտի գիտնա որ ինքը մենակ սլեպոյի սպալնից էլ չէ, թե դու ցենտրալնի իշխանության ես հինագադի ունեմ Թիմլիզը, ինքը պիտի հաշվի առնի իր ժողովրդի պահանջները, կոնկրետ այդ հարցերը, որ նոր իրա ռեգիոնին, իրա քաղաքին, իրա գյուղին է հետաքրքրում, չէ, ու պետք է պոլեմիկայի մեջ էլ մտնել ու թիմի ղեկավարության հետ, որ դու առաջինը պիտի տանես քու ռայոնի, քու շրջանի, քու ժողովրդի ինտերեսները առաջ, չէ, լոգիկան շատ կարճ ու կոնկրետ է, դա իմ պատասխանը։ Մերսի շատ, պարոն Մելիք, դուք ինչ կասեք, ինչ պետք է արվի, որպեսզի ինքնակառավարումը ավելի արդյունավետ լինի և հաշվետու բնակչության առջև։ Ուրեմն ամենակարևորը, որ արժանապատվությունը, ինքն իրան հարգանքը մարդ է վերականգնելիս, մենք ամենակարևորը կորցրել ենք, դարձել ենք այդ իրանց սխեմաների, անալիտիկայի, իրանց հատուկ ծառայությունների, լղտեսների, ես չգիտեմ, բաների, մեկը կադրովի ագենտ է, մեկը ես գիտեմ, վերբովշնի եմ, ուրեմն մենք դարել ենք այս շղթայի մեջ ենք ընկել, որ մեր ժողովրդը տուպիկի մեջ է, ամենակարևոր ամենավատը Վրաստանը իրոք վտանգի մեջ է, ինչի է վտանգը, այն օրգանները, մարմինները, այսինքն բանը, այդ սուսը, սախելցիխոս, ուսապտխոյդի, սամսախոյդի, այսի ծինահանդեք Սակարթվելոս, ուսապտխոյի սիտարը, ոչ թե վերջի հրատարակումներից հետո իմ ասում ես, դե ասել եմ երևի 13-14 տարի է, ինչի, այնոր անհնար է այլ ազգին, այլ այսին դուք ասեք վրացեր են խոսենք, ես ինչ չեմ խոսում վրացերը, ոչ մի իշխանություն, ոչ մի ջանք չի տերել որ ջավախկահայությունը իմանա վրացերը, կամ լավ ասենք առաջ Թիվլիզու հայությունը կամ Ախոսխայի հայությունը գետենալով պետական լեզուն ես չեմ տեսել մեզ նավաճումներ ունեն, այստեղ հարց ուրիշ է,
Անոր մեզ պիտակավորել են, ասես այդ վրա բանից վայրենի ես չգիտեմ ինքնուրույն իրանց համար չգիտեմ ինչ եմ ուզում այդ ժողովրդին դրանից անպայման հատուկ ծառայություններ են պետք հատուկ ծառայություններ զբաղվում են այդ կոնկրետ կոռուպցիայով Yaylanların et tuşların talanı lo ve çor sarat karınları talanı lo et kadrayın harcıyla ve de banıra et ince bütçet mi bütçet imasını tanı bas kosilu başlık. Yedi Mart'ı in kanın haber ki es kis nazar et tasir kutarı bir dad vas terit seyda. Gönü meyad lavut sunarızı ki mi çay lo çünkü de mesele maratıma. Yotar hazırlar ya her kalegi Bütçedir mi? Bu çok sarı tutun hazır et ne nasıl binday? Dolayısıyla gubernatörü okunuyor. Konu et vakti gibi çünkü de ele her çoğu tutun iz vahe sanmış targetsiz. Asker istekagan meylen dağını ki bütçet ne kadar kele ki. Anu teva, gari kavur iş çünkü de. Aşkadan ki teri var ne masin antana peşçen kuz. Yani istekagan ikna karavara var marmin ne imiş. Bu diyotana suntuk olsa tersiz maçtın aşkadan. No himna varırlar bana çeyne pedagan lezun lavı gidiyor. Gidecek ki, yete Martin uzun bir soru. 10 milyon hayal aldım. Yerla gendi bana. Uruguay'ı sparnas Kanada. Bolon ne de peduçan lezun laftı yapıyordum. Gidecek ki, çıkan olur. İran kirans ambisyon, İran kirans değeri, İran kirans değeri. Mekel sarı çıkarı var, havası kağa katsı. Yeterli. Arkele kısanı mı görür, darım bana ne de. Haduk zarayıcı. Yes, çen deyse, haduk zarayıcı. Mehok nişpiyon ver ne de. Այդ ռեգիոնալ վարչությունները ինչի են հասկացած ներքև վերել։ Վերել դուր մշակույթի բարի է, գիտեմ, կարտոշկի կամ ես ինչ կա այստեղ, ինչն է հետաքրքիր։ Հատուկ ծառայությունը այստեղ ինչ գործում է։ Այդ հատուկ ծառայությունները ուրեմն ոչ թե մարդկանց հույսը կամ հավատը կամ հերանեկարն են փաղիչը, ընդհանրապես հոգնած են ժողովուրդը։ Ու չեն հավատում, ուրեմն շատ ված սինդրոմ է ուր, ընդհանրապես ժողովուրդը չի հավատում Վրաստանի իշխանության, այդ արդեն պետականության դեմ սինդրոմ է։ Ես միշտ ասել եմ, ես չեմ հասկանում, իմաստը որն է, հասկանալի թալանից է, մեր ու երեք հատ պրակլատկա ունեիք դեպուտատ բան դնում էիք, հետո դիայլաները հետո սուտ բան կապիկություն են անում օպոզիցիայի հետո օպոզիցիայի հանում են, հետո առաջ են դեր, ես դրա մասին չեմ ասում, դուք ասում եք ինչ սպասելիքներ ունեն տեղական ինքնակառավարում է բեռնա զավթածը պիտի հետ տան։ Զորով կդան, կարվով կդան, ինչով կդան, պիտի տան։ Ինձ համար շատ ուրախալի էր վերջի մի շաբաթվա մեջ այդ ֆայլերը բան որ ինձ համար զարմանալի չի։ Ինձ համար որը դրանք հիմա հարաբարական արդեն թափանցիկ են դարի ժողովուրդ արդեն գիտի։ Այդ տայնի պալիցիան այդ հատուկ ծառայությունը Artık İran, İran'ın peşi var. Nasıl tümün İran, ay yerler çoğu başa gitse de aslında en kan hazırlık ne kadar işkanı için pohim. Azgay programasını bozuk abi. Miyayın biti kusakçıgın aşağıdan kırmı. Miyayın kusakçıgın. Miyayın paykar. İz paykar istir zevakar ne. Tuklar bir de kesmiş. Endrat sosyal meri çinç akadar bu metni aktivistler inç edin. Անցնենք հաջորդ հարցի պամելի։ Պարոն Արսեն, ինչ եք մտածում, որտեղից պետք է ավելանա ախալ քաղաքի բյուջեն, որն է դրա ներուժը, որտեղ պետք է գտնենք լրացուցիչ եկամուտներ և որն է հիմնական ուղղությունը, որով պետք է զարգանա քաղաքապետարանը։ Դեք ինչ կա, հերեք էլի մի անգամ մի ամիս եդեշտան քաշենք դուք ինչ հարցուտակ տեղական բյուջետն ու տեղական ինչը զարգանա ու ինչը ֆինանսա, չէ՞, բայց մենք քո լավ հիշենք, թե չեմ սապալուի դուք ցանոթացած կալի ֆորմուլայի ռեպորտաժի է, դե տեղը ֆորմուլայի 8-4 օրվա ճավախքու անու ախալքալա դիմոցիտային գործող իշխանությանը քաղաքական գեստապոյի միջոցով այդ սուրսիու կոնտրազմետու է դեմ 1000 ֆինանսական պոլիցիայի օգնությամբ 700,000 լարի տարավ մեր բիզնեսմենները Anu ahal mesle cevap etti businessmenlere. Bori bez mas etti bari. Darba bakal kala. Kimin inatını dayız? Yot aru hazır. Lari darat kumar et nişan alıma. Yot aru da portsera daşkada de. Et nişan alıma. Mahketsat yot aru investor. Benor potansiyel kaynar çok tane. Tekiz mer municipalitete mer darat kumar mer ekonomik ayme. Çak akmini. Vadik nişan alıgı gör. Yot aru da mahketsat businessmen.
Դուք ինձ էլի հատից հետև գայլա քարստա ու ինչ եք դիզարքանը մինիմում մարտոց մեջ են բախը դիանենք որ մարտն որ ֆինանս ստեղծի աշխատատեղ ստեղծի բիզնես ստեղծի գայնա նույն կարգավի այսօր դե կարա սրեդի բիզնեսների 15000 լարի բախը կարան տանեն 30 ու 40 то есть իշքան օծնեբայի վիճակը ծանրանում է այդքան շատ փող են տանում բիզնեսմենների այդ սովորական ռազբոյ հա ես որպես ոստիկան ասում եմ այդ ռազբոյ Razboy mi ayde ço martu zenko bakhesnes tales poge nu inzevi ukrozao taras poge nu inzevi razboynes knak ke u yerpor mer tegi ishpanutune lerega u me hartsi shurt megin pushte chi vayni inchu e ishpanutune duk mik madazor zarkatsume menak ekonomikayin zarkatsume menak pok perelne tiblizu kam apchuli tsentralni byudzhetel nu in et ekonomikayi masa mer tegi gorzararnen en chisht e u te ishpanutune chi gayna ay pashtpane իրա տեղի ապրողին, իրան գործարարին, իրան ֆերմերին, իստեղ զարգացման մասին խոսք չէ, զարգացում էկոնոմիկեսկի, ես չգիտեմ, ինտեգրացիոնի զարգացում գալի մե դեպքում, երբ որ տեղի ժողովուրդը կազմա իրան պաշտպանված, ինչ որ շարքային հովիվը, այդպես մեծ կալիբրի բիզնեսմենը։ Հասկանալի է։ Պարոնելի, դուք ինչ կասեք քաղաքապետարանի զարգացման մասին։ Ես չգիտեմ ճիշտ ասած պետությանը ձեռք է տալիս զարգանան թե չզարգանան։ Հանրեթե զարգանալու էր, ուրեմն ջավախ գիրա պատմություն վեր չի ցնկարվա։ Դանո աշխատատեղ չի գետ խոփան ճամփան է բնու բավականի մեծ հաջողություններ են ասել գոնե Ռուսաստանը։ Գյուղ չկա որ մենք 5-10 դոլարով միլիոններ չենք։ Բայց դրանք գալիս են մեր բյուրեկաց ցեղան են ցում Տադիանոնով, Բաբյանով, բան մաթուր կկառուցեն։ Թողնում ենք իրա գյուղը, մետ արդադարամոս քարի ես չգիտեմ փեդի կամ մշակման այդ գյուղատան տեսական պրոդուկտի։ Չեն դնում գրեք ինչի, գնոր չեն թողնում։ Այդ մարդիկ այդ հաջողություն հասած, այսինքն բիզնեսի մեջ հաջողություն հասած մարդիկ, բոլորը կոնտրոլի տակ իրանց ընդհանրապես սահմանից ներս չեն թողնում։ Ասում են կամ գալուց ասում են, նայ, այս ընտրություններին գյուղով պետք է օգնեք, թե չէ ես մյուս գալուն տատիտ մահանալի չեք թողնի։ Ընդհանրապես ինչ է գալու, ինչ էկոնոմիկայի մասին է խոսքը։ Այլ մեր բյուջեթը նայեցիք դա, այդ Վրաստանի ռեգբիից բորնի հետ մենք ինչ կապ ունենք։ Նակրեբիս, ռեգբի, նակրեբի հետ մենք ինչ կապ ունենք։ Գրուս կինո, գրուս ցիրք, չգիտեմ, բան, աղաց հայ դրամատիկ թատրոնի հետ մենք ինչ կապ ունենք, աղերկելոգի բյուջեն ինչ կապ ունենք։ Ես ձեզ ասում եմ, ուրիշ բան եմ ասում, օրինակ ԿԳԲ-ն չէ՞ բանը սուսը կոչված, այսինքն մեկ է իմը բանը, հանգուցյալ եղավ, չգիտեմ ձևի ու ոնց է, Թոփուրյան, մյուս հետ Արխովբաձե, ամիրը մեզ խելի սարկած ստրուկտուրան, օրինակ իմ ձեռից խլել է բանը այդ, ինչա, որը թողած ժառանգությունը ավտոզապրավքան այդ Աղեցխայի ճանապարհի վրա, ուղղակի ձեռից խլել է, 12 տարի է, Միջնան որ եկավ իշխանության, ասեց մարդկանց սեփականությունը այդ ամենա ես գիտեմ սուրբ գործն է։ Իրանը հետ վերից մյուսները թողեց, ինչի՞։ Կարող են մեր մոտ իշխանություն չի փոխվում։ Ուսակցությունները չեն գալիս իշխանության։ Այդ նույն հատուկ ծառայությունները զուր ազազա, չգիտեմ այդ ինչա տարած մարած։ Ես չգիտեմ դրանք ինչով է զբաղ, կամ ինչի են զբաղվում։ Հա հասկացանք, եթե երկաթ գիծեր, մեր շայերը չէր բան հաշվի առնվել, երկաթգիծ է, օրինակ 6100 աշխատատեղ ստեղծեց։ Դուք ասում եք, Շրջանի զարգացման ծրագիրը, 6100 աշխատատեղից ոչ մի տեղացի հայ չկա, մի 400 վրացի կային ասպիծայից, դացվայի մեջ են։ Ինչի՞, որ զարգացման մասին է խոսքը։ Ես այդ բանը, որ ռեկետ արեցին, ես կասկածում եմ, որ 700000 են արել։ Ես օրինակ մտարապես 220 հոգի մեր մոտից Շրջանից գիտեմ որ փող են տվել։ Մո կեսից ավելն էլ այդ կներ Բաղդանովկայից։ Հասկանալի։ Ինչի են այդ հավաքում։ Ու տարբեր շոթերի վրա այն հավաքում։ Կուտակում ասում են այստեղ տեղափոխի այնտեղ։ Այսինքն չգիտեմ ես կանենք, դուս կանենք, ներս կանենք։ Սա էլ կարևոր է։ Եթե դու սպեց զոնայի մեջ ես, էկոնոմիկան դու հասկացիք։ Բալթական էկոնոմիկայի price-ը Եթե պոլիտիկան ինա որ այդ թակտերը թակտերը ներս չեն թողնի դուրս գնեն մարդկանց այդ 20-25000 հոգի ջավախքի Աղեցխայի հայությունը աղել քելակ ես գիտեմ
այդ հայկական պասպորտները որ վերցրին որ գնային բան այդ դրանք սա իրանց MVD-ով սպրավքա ու դրանց բանը շանտաժ գնեն բոլորին ես ուղղակի չեմ հասկանում հա լավ ասենց աշխատող խելոք շնորհքով հպատակ մարդուց որ դուս կենեք դուք այդպես շատ մեծ ռեսուրս չունեք ստեղծել ու պիտի նես կարճի որ է կանոնի կայգամ ինչու համար Պարոն Արսեն, ես կցանկանայի ձեզ հարցնել էթնիկ եւ կարոնական փոխհամասնությունների մասին։ Ըստ ձեզ ինչպիսին է իրավիճակը նրանց ինտեգրման առումով եւ որոնք են հիմնական մարտահրավերները ինտեգրման ճանապարհին եւ ինչ պետք է արվի ավելի արագ ինտեգրման համար։ Ձեր հարցինիսի հարցին պատասխանը դուզեմ վերադառնալ մի հարց առաջ էլի Կապալնինա դուզեմ ենել էլի։ Այսինքն ինչ դուք ցեք ռեգիոնը զարգանալ, չէ՞։ Ինչ է կայնա զարգանա, թե մենք ունենք շուտ 20 տարի է կոնկրետ սառած վիճակ նեպոտիզմ։ Որտեղ որ մի նոր կադր չէ գործին, նաև մի նոր լյուբոյ մի հիմնարկի մեջ, չէ՞, լյուբոյ մի ստրուկտուրայի մեջ։ Ուրեմն մենք ունենք իրավիճակ, երբ որ ցանողները դաղոցը կուտան Թիվլիս սորվելու բարձրագույն կարգություն։ Դոյս այդ երիտասարդները մտավա աղջիկ վերադառնանք լերի տիրավելով pedagogical լիզու, լերի վստացած բարձրագույն կարգություն։ Ու վերջը գիտեք ինչ է, համաձայն եմ պարոն Ռայսանի հետ, խոփան, քանի որ ճամփան փակ է, то есть զակրիտի կաստա է գոս դժբա։ Ինչը վերաբերվի որ ինչը կայնանք մենք ինտեգրացիային, առաջին այդ терմինը փոքրամասնություն։ Ես էթնիկապես հայ եմ, բայց ես չեմ համարում ինձ իմ պետության մեջ Հայաստանի քաղաքացի որևի մի հարցով փոքրամասնություն։ Ինչ է նշանակում փոքրամասնություն է։ Այդ լոզունգն ու տենդենցիան է ստեղծած իշխանության Թեգուց նախկին իշխանության սահմաններում մեջ կա վերի մասնոր եսել եմ եղել, թեգուց այս իշխանությունը դարձ այդ գլոբալ մասշտաբի փերեց, որ դու փոքրամասնություն ես, հարց չեք լուծել, պիտի իսպես, պիտի ձենտակ, պիտի կայնիկ, պիտի պաշտկեք, պիտի ինչ է կար, մենք իրավունք չունենք, ինչ է նշանակում փոքրամասնություն։ Ես էթնիկ հայ եմ, Արսեն Կարապետյան, բայց լիարժեք Հայաստանի քաղաքացի եմ, չէ՞։ Ու ինձ իպես ճավախքում կա 90%-ը։ Աշտեն այդ նոր սերունդը վերնորսենք իսկ մեջ 4-5 տարի փոքրա որ նոր հասուց ավարտեց կամ ցանկություն ստացավ վերահսկարություն է ստացավ Վրաստան ի՞նչ դեմ Թբիլիսի Բաթումի Քութայիսը իդակդալի ոչ թե դիրաբեդում է մենակ pedagogical լիզուն դիրաբեդում է պլյուս անգլերեն ֆրանսերեն իդակդալի բայց այդ աղոտ աղջիկ տղի համար է ճամփան փակ ի՞նչ ինտեգրացիայի մասին կխոսենք եթե որ այս ժողովրդի միակ ճամփած ու սկուտա իշխանությունը դեպի խոպան այդ խոպանը գալի եվրոպա ռուսաստան թե աֆրիկա այդի կապ չունի իրանց պետք է որ մենք աշտանք ասենք հարց ուղղություն դեպի խոպան երկրորդը շուրջ 9 տարի է քուքա գործող իշխանությունը ես այս վերջերս իմացա գախարյանը եկե նախին բանը քերանն էի դու պրեմիեր մինիստրը կարուջ վարչապետը նախին վարչապետը որ գիտնակ այդի առաջի քալներ իրան ճավախ աշխար բաբշի առաջի հացարա չեր եղել ես Համոզված եմ որ ընդրուսն որ չալի ինքը հետը բարձ չբերել շատ դժվար ինքը գտնի ուտերի աֆրիկալը նույնը այսօրվա իշխանությունը կապչունի ով է ի՞նչ կապունի օբշի իշխանությունը մեկն է անունը Բիցինա Իվանիշվիլի է այդ մնացած մարիանետկաները այսօր հետաքրքիր չէ բայց երբ որ այդ մարտիկ շուրջ 9 տարի է քուքան ճավախ ընդրուսունից մի շապատ առաջ ու մելոզում ունին դուք շատ աշխատասեր լավ ժողովուրդ եք դուք պարտկեք մեզի ցենտալ դուք ապյազենի եք ցենտալ քանի որ դուք արդեն ուզե դուք փոքրամասնություն եք ես ուզեմ ձեր միջոցով դիմել մեր ժողովրդին մեր անդրոգին կապ չունի լյուբոյ մեր քաղաքացուն լյուբոյ մեր ճավախցուն լյուբոյ ախալքալացուն յուրականչուն նինոց մինդացուն չէ թե մենք արդեն ուզե թե փոքրամասնություն ենք թե մեր ցենը կոնկրետ չի փոխես սիտուացիա պետության մեջ ինչի են մեզ վախեցնում ինչի են մեզ շանտաժի ենթարկում ինչի են մեզ ախսորում դրամո չեն վախեն այդ բառից ախսորում են Ինչի է մեզ այսօր ցագի այդ վիճակը որ նույն համագյուղացին համագյուղացին ոչ ուրախությանը ոչ տակությանը չի գային այստեղ քանի որ իրանք տարբեր պոլուսի են բաժնված այդ ֆոնը ստեղծեց իշխանությունը փերեք իրար հետ համաձայնության կան որ այդ ֆոնը պիտի փակվի թե մենք խոսենք ինտեգրացիայի մասին մենք կայնանք ինտեգրացիայի մեջ դեպքում թե մեզի կանթունեն որպես լիարժեք Հայաստանի քաղաքացի նույնպես մնալով լիարժեք հայ սա երրորդ հարցը չէ՞ երրորդ ձևը ես ուրիշ պատասխան չունեմ ձեր հարցին Մերսի շատ, պարոն Մելիք։ Ինչ պետք է արվի ավելի արագ ինտեգրման համար, ինչ եք մտածում։ Ռոբեն, ադրադառնամ վերած լեզվի մեջ, որ իմանան ժողովուրդը դա չէ։ Ուրեմն, այդ հատուկ ծառայությունների կանիկներն են, սիրուհիներն են, չգիտեմ, մորկուրի աղջիկա ստատուսի տակ որ եկել են, դրանք բոլորը 3-4 գյուղ վերած դասադու են աշխատում։ Այդ գյուղերն էլ երևի 30-35 կիլոմետր մեկի-մեկից հեռու է։ Վերտալետով էլ գնամ, այդ շապատ չեն գնա։
չեն կարող սովորել վերացել մեր ժողովուրդը, քանի որ իմ հասարակ բան ամենահաջողակ, ամենաշքիդեմ հարուստ լավ ատաներով, դերերով ով է, ասենք Էզել կամ Սամվել կամ բարև դալ չգիտեմ վերացրել, այդ մարդունելի դիչ ամբիցիան, որ ես կարևորն է ասում, գիրգն ասես կագեբեին, այդ ցուսն գիրգն ասես, մի քիչ կազիս, մեր գրեք այդ մարդու կամ այդ ինչ որ պրոցեսներ կա ծախես, փարք ասու, ինքան ստեղ հարցեր կա, եղերին հարցնեմ մարդիկ շարգում, Ղարաբաղի հարցը մեր չդի, ես միշտ ասել եմ, այս ընտրությունները, ուրեմն մենք որպես տեսակ, որպես հայ, մենք իրավունք չունենք ընդհանրապես իշխանությունը զեն տալու, այդ ես նոր չեմ ասում, ես 25 տարի ասում եմ, ինչի ընդունենք, քանի եթե մենք պրակլատ կային դնում դեպուտատի գործող թե ես չգիտեմ դադախազը միլբեդե կագեբե կապ չունի, ու այդ մարդը 70% ձեն է հավաքում, առաջի հարց, սա Վրաստանը մեզ նայում է որպես ես գիտեմ տագանք, ասում են դուք չեք թողնում որ Վրաստանի քաղաքական միտքը զարգանա, այդ ոնց եք դուք 70% մի կուսակցությանը տալիս, եթե 50-ատ կուսակցություն է մասնակցում։ Երկրորդը, մենք մեզ համար կրոն ունենք, լեզու ունենք, մշակույթ ունենք, մեզի համար տեսակ ենք, եթե մենք պրակլատկայով պիտի ձեն տանք, այսինքն այդ մարդուն անունը չգիտեմ, խոսքին արվեստը Մելիք կամ ինչ գիտեմ Արսեն, դրա խաթերը չի, էլ էլ նստած է ցուցակը նայող այդ տեղյակները, ամփոփիչ տեղյակները նայող այդ Վախտանգը կամ Խասկին Զուրանի, ասի այդ մարդը դեռ ի՞նչ խոսի, մենք սրան իրավունք են տվել, թող լափի այդ բյուջետը, մարդ արևան գծ է ձեր գողնա, ինչ ուզում անի, այդ 70% ցեն գեր, ես միշտ ասել եմ մեր ժողովրդի, մենք իրավունք չունենք, եթե մենք հավասար քաղաքացի լինեինք, ու ընդրության միջոցով մենք կարողանայինք տեղական ինքնակառավարում գոնե ստեղծել, տայինք մեդալիայինք, բայց դուք որ 70% տալիս եք, այդ ես անուններ ճիշտ ասած ոչ թե չեմ ուզում տալիս, արժանել չեմ, որ դրանք անուն չունեն, դրանք սա Նամերնոյ ագենտ են, իրանք անուն չունեն, ոչ հայկական ծեսը, ոչ վրացական ծեսը, ոչ քրիստոնյա, ոչ, իրանք Նամերնոյ ագենտ են, կլիչկաներ ունեն, անուն, ես չեմ, օրինակ դադավորը, դադավորը, ես ասել եմ, հաուտեղ ասել եմ, եթե պետքա թողես դադի տան, ամենալավ էլ իրանք, եթե դադավոր, ամենաանկախ մարդը պետք է, ոչ մեկին, ոչ մի բան, ընդ ոչ մի կախում չունենա։ Ահա, պարոն Մելիք, մեր հաղորդման ժամանակը կանցնի, մյուս հարցս կտամ, ինչու պետք է ախալ քաղաքի անդրողները ձեզ ընտրեն, ինչով եք դուք տարբերվում մյուս տեխնատուներից, որ պատասխանեք, պարոն Մելիք դուք։ Սիրուն եմ, սիրուն եմ, 60 տարեկան եմ, ինչի համար պիտի ինձ ընտրեն, ես չգիտեմ ով ում կընտրի, բայց կուզեմ որ իշխանությանը չընտրեն, գոնե Ցուստան ու Ադամ ունեն, գոնե Թիֆլիս Մադաձեն ու իրենք զարթել են, իրանք, իրանց հարկին։ Հասկանալի է, պարոն Արսեն, դուք ինչ կասեք, կանդրեն չեն ընտրել, երբեք ասեմ, 30 տարի ուղիղ քաղաքացիության մեջ եմ, ոչ մի բանով չեմ զբաղվում, ես գիտեմ, որ գոնե վաղը մյուսը մեկը չի ստե, ծավը տանեմ, դու գոնե տաքսիս չէի, գիտեի վետանք կար, գոնե ես հելում են այնք այդ վետանքից, ան ձեր հարթակը կօգտագործեմ, կսեմ, ես չգիտեմ, եթե հրապարակեք, ինձ համար երևի ամենամեծ դիտի, խնդրեմ։ Պարոն Արսեն, դուք ինչ կասեք, ինչով եք տարբերվում մյուս տեխնատուներից, ինչու պետք է ձեզ ընտրեն։ Ու պրինցիպի շատ բանով եմ տարբերվում, բայց ստեղի դոր մասին խոսքը չէ, գիտեք ինչի դի ընտրեն, առաջինը, ամենաառաջինը, ընդ որ ես վերացական երազանք չեմ, իգ ամենակալխավոր արգումենտը դիալ ես ընտրություններին, ես հանդրակը բեին, երկրորդը, ընդի դի ընտրեն, որ չկա հարցեր իմ անցյալի հետ կապված, մութ կետեր, մութ մոմենտներ, ոչ իմ անցյալի հետ, ոչ իմ ներկա ու հույսով եմ ու հույսով էլ իմ, ոչ իմ ապագային հետ կլի, այդպես արծեն, ինչի դի ընտրեն, ընդ որ չընտրեն դի վերացական երազանքին, ընտրեն դի ընդ որ թե գուզեն նոր շունչ շրջանի համար, նոր հայաց շրջանի, թե գուզեն որ վերանա նեպոտիզմը, այդպես կոչված մորքուր, հորքուր, քերի, կանիկ, ծանոթ, բարեկամ գործի ընդունելու արձը, թե գուզեն գիտնան որ իրանց տեղակը ուսանող ելնի ավարտելուց ունենան գործու ապագա, պիտի ընտրեն ոչ վերացական երազանքին, ես ոչ կենեմ էլի ձեր միջոցով, ոչ մի ձեն վերացական երազանքին, ընդրիր յուրաքանչյուր թիմին, բացի վերացական երազանքին, սո հարցը բավի։
Aha. Շատ շնորհակալ եմ։ Մեր հաղորդումը մտածավ ավարտին, մեր օգնական կնդիրներին հիշեցնենք, որ այսօրվա եթերը տրամադրեցինք ախալ քաղաքի քաղաքապետի Թեկնածոներին, մեր հաղորդման հյուրներ՝ Միացյալ Ազգային Շարժման Թեկնածո Պարոն Մելիք Ռայսյանը եւ Եվրոպական Վրաստանի Թեկնածո Պարոն Արսեն Ղարաբեդյանը։ Շնորհակալություն եւս մեկ անգամ, ստեսցում։